این به خاکم برد این انسان تا سوی زندان سار به ما برد و دور به انسان داری چه بوده بوده تا میت پارنا بود با دوشنه بود میت پارنا سانا دوشن گولی آره چیه سامنه یه ساشن را قلتن خسی چیه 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 Գիտեք, ես կարծում եմ, որ մրցական համակարգին ներկայացումը չէ պետք է քաղաքականացված չլինի և նշում եմ, որ եթե աշխատանքից հետո մարդիկ ունեցել են իրենց մոտիվացիան, այս նպատակով դա որևէ կերպ չի անդրադարձել քաղաքական ես որպես դպրոցի տնօրեն երբևէ չեմ պարտվել լինելով այո հանրապետական ուսուցչության անդամ, բայց միշտ ձեր թական լինեցի Ստեփանյան, ձեզ վատ չի խանգարեցի իրականացար գործունեությանը, որովհետև 25 տարիների մանկավարժական ծառայության գործունեությունը վստահեցնում եմ, որ կարող եք ճշտել, կարող եք պարզաբանել, որովհետև այն ուղին, որ անցել եմ ես մանկավարժի փոխտնօրենից տնօրեն, ապա այստեղ կվստահեցնեք ինձ այն մեծ բանակցություն ծնողական համայնքը, որ ես արել եմ ամեն ինչ, որպեսզի Հայաստան Հանրապետության յուրաքանչյուր զավակը, այն աշակերտը, որը բախվում է երկրի նախագահն է, ապա վարչապետ մեր լինի իսկապես ասել։ Ձեզ վատ չեք զգում, որ այսօր այսպիսի հարցեր ենք ձեզ տալիս, Տիկին Ստեփանյան։